Այսօր իմ տաղավարում հյուրընկալելու եմ սիրված երգչուհի Նանային։ Նրանք չեն տեսնում, թե դու ամեն գիշեր ոնց ես լացում քո բարձը գրկած։ Ինչպես թողեց իրավաբանի մասնագիտությունը Նանան եւ ընտրեց երգչուհու կարիերան։ Ես ընդունվել եմ իրավաբանական ինստիտուտ, մասնագիտությամբ իրավաբան իրավագետ եմ։ Ինչի համար է երգչուհի Նանան շնորհակալ Արա Մարտիրոսյանին։ Դա հայտնաբերել է Արա Մարտիրոսյանը։ Թիկունքից բազմաթիվ հարվածներ, որոնք ուժեղացրեցին Նանային։ Ամեն մեկը երազում էր մի վայրկյան շուտ ես ընկնեմ։ Ես ընկա, իրանք անհայտացան։ Չար մտքեր ու կյանքին վտանգ սպառնացող փորձեր։ Անգամ մինչև մահվան փորձ։ Հա։ Այս ամենը հաղթարել է Նանան ու ժպիտով գնացել է առաջ։ Ով ինչ վատություն արել է, իրաց լավ է արել։ Ով է Նանայի անակնկալ հյուրը։ Շնորհակալ ենք ձեր ներկայության համար, համեցեք, նստեք, զբաղեցրեք ձեր տեղը։ Ով է Նանայի գաղտնի նամակի հեղինակը։ Էս ով է։ Չէ, շատերին եմ օգնել, բայց Ինչ գաղտնի խոստովանություն է Նանան թողնում թղթի վրա եւ այն փակում գաղտնի ծրարում։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։